Միացյալ Նահանգների համար ամբողջ TRIPP-ի նախագիծը իրենց համար ամենակարևոր ռազմավարական մի հանգամանքներից մեկն է, որտեղ երբ որ նայում ենք ամբողջ կարգավորման գործընթացը, որը տանելու է դեպի խաղաղության Միացյալ Նահանգների տեսանկյունից, այդ բոլորը հիմնված է այս TRIPP նախագիծի վրա։ Եվ երբ որ անցած տարի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի գագաթնաժողովը եղավ, նորից TRIPP-ը, այդ նախագիծը անկյունաքարն էր ամբողջ այս ռազմավարության։ Այդ տեսանկյունից, երբ որ նայում ենք Միացյալ Նահանգները լայն մասշտաբով հիմնվում է ամբողջ իրենց Հարավային Կովկասի ռազմավարությունը այս նախագիծի վրա, արդեն պետք է ակնհայտ լինի, որ իրենք շարունակելու են այս ճանապարհը։ Երկրորդը, TRIPP-ի նախագիծը միայն Հայաստանի և Ադրբեջանի հետ կապված չի։ Միացյալ Նահանգները երկար ժամանակ խոսացել են, որ իրենց համար ամենակարևոր քայլերից մեկը այդ միջին միջանցք ռազմավարությունն է, որը կապելու է Կենտրոնական Ազիան Եվրոպայի հետ։